բայց եթե սա չնպաստի լուծելու սահմանադրական ճգնաժամը, ինչ գործիքակազմը կնախատեսում։ Ես 3 օրա փորձում եմ այդ հարցին պատասխանել, որ մեր բոլոր ծրագրերը ներկայացված են դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ եւ դրանից բխող գործողությունների ծրագրով 19-24 թվականների։ Որևէ բան այս փուլում ավելացնելու չունեմ դրան։ Ձեր կարծիքով ի՞նչ է պատճառը, որ ընդդիմադիրները ամեն դեպքում չնայած հավաստիարությունների հակառակն են բնդում եւ ասում են, որ արդյոք այն ժամանակի ստանդարտ հարցերը իշխանությունները հարցում եմ, տեղի ունեցավ բանավեճ, բանավեճի ընթացքում հանրությունը կարող է իր եզրահանգումները կատարել, որքանով էր արդարացված հնդիմադիրների կարծիքը, որքանով էր արդարացված մեր դիրքորոշումը եւ արդյոք արհեստական էին հնչած փաստարկները, թե ոչ։ Պարոն Վազգեն Ռշտունին նշում է, որ ըստեղության ճնշումներ կան դատական համակարգի վրա եւ օրենսդրից եւ գործադիրից, դուք գործադիրի ներկայացուցիչ եք եւ խնդրում եմ, եթե կարող եք մեկնաբանել այդ ճնշումները ինչ բնույթի են։ Ես չգիտեմ պարոն Ռշտունին ինչ նկատի ունի, եթե նկատի ունի մեր ներդրվող բարեվարկության մեխանիզմները, որոնք միջազգային բոլոր չափանիշներին, բոլոր ստանդարտներին համապատասխանում են, ապա կարծում եմ, որ օրինակ մենք հանրությունը իրավունք ունի իմանալու արդյոք քրեական գործ քննող դատավորը քրեական հեղինակության հետ օրինակ հանդիպումները ունենում է, հետո այդ ասենք երրորդ մասի կողմերից, հա, քրեական հեղինակության հետ, հետո գալիս է մտնում է դատական նիստերի դահլիճ եւ լուրջ դեմքով քրեական գործով արդարադատությունը իրականացնում, թե ոչ։ Օրինակ դա իրավունք ունենք իմանալ, իրավունք ունենք իմանալ արդյոք կոռումպացված ինչ-որ պաշտոնյայի հետ կրկին շփումներ ունենում է, թե չի ունենում, որ հասկանանք արդարադատությունը հուսալի ձեռքերում է, թե ոչ։ Շնորհակալություն։ Ես ասում եմ, եթե նկատի ունեն այն բոլոր բարեփոխումները, որոնք մենք իրականացնում ենք բարեվարկության մեխանիզմներ ներդնելու եւ բերում եմ օրինակներ, օրինակ հանրությանը, ինձ թվում է այդ օրինակները շատ հետաքրքիր կլինեն։ Ես ասացի այն, ինչ որ ասացի։